Դեկտեմբերի 4-ին և 5-ին տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տեղական և միջազգային կազմակերպությունների փորձագետները Երևանում կքննարկեն կիբերանվտանգության և արհեստական ինտելեկտի հետ կապված հարցեր Silicon Mountain-ի առաջին համաժողովի շրջանակում։ Համաժողովը հիմնականում լինելու է բարձր տեխնոլոգիական ոլորտի մասին, որտեղ կշոշափվեն արհեստական բանականության հետ կապված հարցեր, իրերի ինտերնետի, տեղեկատվական տեխնոլոգիաների ՏՀՏ-ի և դրանց կիրառությանը տնտեսությունում։ Համաժողովի պատվավոր հյուրն է ՏՏ ոլորտում համաշխարհային ներդրման համար 2019 թվականի Հայաստանի պետական մրցանակի դափնեկիր ճապոնացի գիտնական դոկտոր Տակեո Կանադեն։ Համաշխարհային շուկայի առաջատար ընկերությունների մասնագետները համաժողովին ներկայացնելու են իրենց տեսլականը, ուր է գնում աշխարհը և ինչ լուծումներ պետք է կիրառել առաջիկա կիբեր մարտահրավերներին դիմակայելու համար։ Միջոցառումը հնարավորություն կտա մեր միությանը և նաև մեր երկրին ևս մեկ անգամ նշել մեր երկիրը տեխնոլոգիական քարտեզի վրա, երկիր, որը ոչ միայն ՏՏ լուծումներ կիրառում է, այլ նաև արտահանում է արտերկիր։ Տեղեկատվական և հաղորդակցության տեխնոլոգիաների գործատուների միության գործադիր տնօրեն Էդուարդ Մուսայելյանի խոսքով 2020-ին նախատեսվում է համաժողովը դարձնել գագաթնաժողով։ Այն լինելու է տարածաշրջանային, նախատեսվում է նման ձևաչափով համաժողով իրականացնել նաև մարզերում, որպեսզի ՏՀՏ և բիզնես համայնքները կարողանան ավելի սերտորեն համագործակցել։ Հովհաննես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր,